Հայաստանում Էստոնիայի հյուպատոսարանի ներկայացուցիչն ու Let's Do It շարժման հայաստանյան համակարգողն է, փոխանակում են իրենց այցեքարտերը, կզանգեն, կպայմանավորվեն, կհամագործակցեն։ Էստոնիան առաջին երկիրն էր, որտեղ 5 տարի առաջ մի խումբ երիտասարդներ հավաքվեցին, որոշեցին, ասացին Let's Do It ու մեկ օրում արեցին։ Երկիրն ազատեցին 10,000 տոննա աղբից։ Հիմա այդ շարժումն ընդգրկում է աշխարհի ավելի քան 90 երկիր, այս տարվանից նաև Հայաստանը։ Շարժմանը միացած բոլոր երկրների համար մարտի 24-ից մինչև սեպտեմբերի 25-ը մեծ շաբաթօրյակ է։ Մաքրում են շրջակա միջավայրը, սովորեցնում ինչպես տեսակավորել աղբը։ Հայաստանում ասում են, եթե նրանք անում են, մենք էլ կարող ենք։ Հայաստանյան նախաձեռնությունը հենց այդպես էլ կոչվում է։ Մենք կարող ենք։ Այն այժմ 40-ից ավելի կազմակերպությունների միություն է։ Հիմա փորձում ենք նախ աջակցություն գտնել, քանի որ ամբողջ աշխարհում սա կամավորական նախաձեռնություն է եւ իրականացում է տեղի կազմակերպությունների աջակցությամբ եւ համախմբվելու շնորհիվ։ 16-ամյա Տիգրանը փոքրիկ իշխան կրթահամալիրի սան է, ներկայացնում է իրենց դպրոցի կավագործության խմբակի աշխատանքները։ Կրթահամալիրը հենց նրա միջոցով է միացել շարժմանը, որի մասին Տիգրանն իմացել էր համացանցից։ Մեր խումբը բավականին մեծ է, 20-ից 30 հոգի, երեխաներ ենք, հիմնականում 16-15 տարեկան։ Աջակցության խնդրանքով շարժման նախաձեռնողները դիմել են նաև վարչապետին ու հանրապետության նախագահին։ Բնապահպանության նախարարն անձամբ հրավիրվածների ցանկում էր, խոստացել էր, բայց չէր եկել։ Կարծում են, որ եթե նախագահն աջակցի, շարժումը համապետական կդառնա։ Let's Do It-ը տարբեր երկրներում իրականացում է իրենց երկրների նախագահների հովանու ներքո եւ աջակցությամբ։ Եթե խնդիրը կարևորում է երկրի նախագահը, դա այսպես սազդակ է նաև հանդիսանում մնացածը կարևորության մասին։ Եթե ամեն ինչ այնպես լինի, ինչպես ծրագրում են, սեպտեմբերի 15-ին Հայաստանը կմնա առանց աղբի։ Տարբեր մարզերում, քաղաքներում ու գյուղերում հազարավոր մարդիկ միաժամանակ դուրս կգան ու կմաքրեն մեր երկիրն աղբից, որն այնուհետև կտեսակավորվի ու կհանձնվի վերամշակման։ Ցոլնե Միքայելյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։